Deci continuăm. Բայց ինչի է դա կապված Ջերուսաղեմ։ Լավ, հասկացա։ Ամսի 13-ին մայիսի առավոտյան 9:30 մոտենում եք ընդունարան։ Ձեր հետ բերում եք զոհվածի տեղեկանք ունեք, որը տրված է պաշտպանության նախարարությունից եւ անձնագիրը երկուսն էլ քսերվեցեք անում բերում եք, եղա՞վ։ Բագրատունյաց 1, Երևան բժշկական կենտրոն։ Ձեր առաջությունը։ Այս հեռախոսն արդեն օրեր շարունակ չի լռում։ Միայն այսօր առավոտյան Երևան բժշկական կենտրոնում հերթագրվել է ավելի քան 70 հիվանդ։ Նրանց մի մասը վիրահատության, մյուսները թերապևտիկ բուժման կարիք ունեն։ Արդեն երկրորդ տարին է հաղթանակների ամսին այստեղ բուժվում են մարդիկ, որոնց հարազատների կյանքի գնով ձեռք բերվեց Արցախյան հաղթանակը։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների անդամների խնդիրների նկատմամբ սրտացավությունը միայն Հիպոկրատի երթման արդյունք չէ։ Այս կենտրոնում աշխատում են նաև բժիշկներ, որոնք այսօր իրենց դիմացիվանների հարազատների հետ կռվել են մարտի դաշտում։ Հենց այդտեղ առաջին վիրահատությունները կատարած Տարոն Տոնոյանի գաղափարին միացավ ամբողջ անձնակազմը ու 520 հիվանդ հանրապետության բոլոր մարզերից, Արցախից ու Ջավախքից անցյալ տարի ստացավ անվճար բուժօգնություն։ Կատարվեց 117, այդ թվում բավականին բարդ վիրահատություններ։ Ամբողջ կոլեկտիվը ոգևորված է եւ որոշեցինք այս տարի նույնպես անցկացնել։ Ակնկալում ենք, որ այս տարի պետք է ավելի շատ այցելուներ լինեն, որովհետեւ անցած տարվա արվացի լրջությունն է դրա պատճառը, որ մենք ենթադրում ենք, որ ավելի շատ պետք է լինեն։ Եվ անցած տարի, եթե հիշում եք, նախընտրական ամիս էր, նույնպես բարեգործական ակցիաներ էին տեղի ունենում այն այլ հիվանդանոցներում, այս տարի դա չկա, բայց մենք շարունակում ենք եւ ուզում ենք դարձնել ավանդական, որքան որ անհրաժեշտություն կլինի, որքան որ մեզ դիմողներ կլինեն։ Վերակենդանացման բաժանմունքի վարիչ Բագրատ Վարդանյանը անցյալ տարվա ծանրաբեռնվածությունը դեռ չի մոռացել, սակայն վստահեցնում է, որ ամբողջ թիմով պատրաստ են նույն եռանդով սպասարկել բոլոր հիվանդներին։ Երբեմն մենք աշխատում ենք առավոտվա ժամը 9-ից մինչև գիշերվա 10-12-ը, հոգնած գնում ենք, բայց միակ բանը, որը մեզ ոգեշնչում էր, դա այն բարի գործն էր, որ մենք անում ենք ու գիտենք մեր հետևից մենք բավականին մարդկանց օգնում ենք։ Նախորդ տարվա հիվանդներն էլ շատ հաճախ ինձ են զանգում, հարցնում են, երբ են գալ, շագրգրված են այցելելու։ Բացառիկ հնարավորություն է բոլոր իրենց գանգատները ներկայացնելու, բուժելու և ստանալու համապատասխան անվճար բուժօգնություն։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների բուժօգնությունը հոգում է պետությունը, սա ամրագրված է օրենքով։ Իսկ պետպատվեր չունեցող այս բուժկենտրոնը անվճար բուժօգնության միամսյակ կազմակերպել է ՀՅԴ ազատամարտիկների հանձնախմբի աջակցությամբ։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։